Христос – це нав'єв, гайть не цав. Եվ այդ պատճառով չեն կարողանալու նորտարվա գիշեր այցելել քաթողիկներին։ Ճիշտ է, Սյունանուշ, բայց մենք պետք է մի բան մտածենք, չէ՞ որ ամբողջ տարին ութորիկները այսօրվան են սպասում։ Ես մտածեցի, եկ այս տարի քաթողիկներին հրավիրենք մեր բնակարան։ Ախ իմ հայրենիքի ջուրը։ Բայց գաղափարը պատը չի քեզ ասեմ։ Այդ բացի պետք է տեղեկացնել փոստատարին։ Ձեր պապ, Ջունանուշ, ձեր պապ, Ջունանուշ։ Պապ, հիվա, ես։ Ես քեզ նամակն եմ ունեմ Ես էլ քեզ նամակն եմ ունեմ հանձնելու։ Երեխաներին զգուշացրու, որ ես հիվանդ եմ։ Զգուշացնեմ, առողջացու քեզ։ Ես քո բժիշկ թորնիկն եմ, եկել եմ քեզ բուժելու, բակ քեզ մարդկանց այսպես է բուժում։ Ձմեր պապ, դու շատ հիվանդ ես, Ձմեր պապ մի բան ասեմ, ես իմ պապիկի տեղերից եմ քեզ բերել, անվճար, ես մի տեղից օրը երկու կոճակ հաց ուտելուց առաջ, իսկ ես մի տեղից հինգ կոճակ ուտելուց առաջ, իսկ ես մի տեղից չերք սիրտ Այ կտես տես թրիչուր կպակին վես, նա իս դուք էլու եմ։ Նշանված էր հյուսը Հովսեփի հետ, գալով Մարիամի մոտ հրեշտակը ասում է, ուրախացիր, ով շնորհակալ, տերը քեզ հետ է, օրնյալ ես դու կանանց մեջ, Մարիամը շփոթվեց, մի վախեցիր, Մարիամ, տեր Աստծո շնորհ ստացավ, ահա որդի կծնես և նրա անունը Հիսուս կդնես, Մարիամը երկար ուղևորություն պետք է կատարեր դեպի Բեթլեհեմ քաղաք,
այնտեղ գրանցվեին, քանի որ օգոստոս կայսրը ողջ երկրում մարդը համար անելու հրաման էր տվել։ Այսպիսով Մարիամն ու Օսեփը ճանապարհ ընկան։ Նրանց համար Բեթլեհեմում օթևանելու տեղ չգտնվեց, և նրանք մնացին մի քարայրում, որտեղ օբիկներ իրենց ոչխարներին ունեցան։ Հենց այստեղ էլ ծնվեց Խոստացյալ մանուկը։ Մարիամը նրան բարուրեց և դրեց Մսուրի մեջ։ Հովիվներին այս տուրը հայտնի դարձավ Ասու կողմից ուղարկված մի հրեշտակի միջոցով, որը հայտնվելով նրանց ասաց, որ Մսուրի մեջ դրված մանուկը աշխարհի փրկիչն է։ Հրեշտակը այնպիսի փայլով էր պարուրված, որ ողջ դաշտը պարուրեց պայծառ լույսով։ Եվ հանկարծ հրեշտակի հետևից երևացին երկնային հրեշտակների մի հսկա բազմություն, որոնք ասում էին. Հարկասում բարձուրներում, երկրի վրա խաղաղություն, մարդկանց մեջ հաճություն։ Հովիվները միմյանց ասացին, եկեք գնանք և տեսնենք, թե այս ինչ բան է։ Նրանք գնացին և Մսուրի մեջ գտան մարգանը, և նաև նրանք տեսան Մարիամին և Օսեփին։ Նրանք Մարիամին և Օսեփին պատմեցին իրենց հետ կատարվածը, և բոլոր լսողները զարմանում էին իրենց ասածներից։ Ահա ձեզ աշխարհի մեծագույն պատմությունը։ Շատ հիանալի պատմություն, իրոք շատ հրաշալի է, հենց այս պատմությունը շատ դուր եկավ։ Դե եկեք մենք էլ այսօր միանանք հրեշտակների այդ բազմությանը և փառաբանենք Հիսուս Քրիստոսի ծնունդը։ Oh!
գեղեցիկ, ինչ փայլուն եք երեխեք ջան, դուք մեզ իրոք դուք այսօր այնքան ուրախություն պատճառեցիք, որ իրական սուրբ ծնունդ ենք տոնակատարում։ Իրապես ուրախանում ենք, որովհետև դուք այսօր մեզ հիշեցրեցիք իրոք Հիսուսի ծնունդը, մեզ տեղափոխեցիք այդ հեքիաթային վայրը, որտեղ որ Հիսուս ծնվել է։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ դուք այդքան լավն եք, եւ շնորհակալություն հայտնել ձեր առաջնորդներին, որ ձեզ հետ այդքան լավ աշխատում են ամբողջ տարի, այդքան լավ աշխատում են ձեզ Հիսուսի ճամփան են սովորեցնում, եւ այս գեղեցիկ միջոցառումը կազմակերպելու համար հատկապես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր սիրելի Նարինեին, Նանոին, ինչպես շատերը ճանաչում են, եւ մեր սիրելի Օսան Քրոջը։ Ձերս առատապես օգնել իրենց, շատ ապրեք երեխեք ջան, եւ ամեն բանի համար շնորհակալություն Հիսուսին, որ առանց նրա օրդության այս ամենը հնարավոր չէ իրականացնել։ Փառք Աստծո, շնորհակալություն Ձմեր Պապ ջան, քեզ էլ առողջություն։ Առողջություն։ Եսայի մարգարեն Քրիստոսի ծնունդից 700 տարի առաջ մարգարեական այս խոսքերն է ասում, որի մասին մենք կարդում ենք Եսայա 9-րդ գլուխ առաջին 6 համարներում։ Բայց այնպես խավար պիտի չլա, ինչպես նեղության ժամանակը, երբ ժամանակին անարգեց Զաբուհոնի երկիրը ու Նեփթաղիմի երկիրը, հապա վերջին ատենը պիտի փառավորե ծովու ճամփան Հորդանանի անդի կողմը, հեթանոսներու Գալիլեան։ Խավարի մեջ պտտող ժողովուրդը մեծ լույս տեսավ։ Մահվան ստվերին երկրին մեջ բնակվողներուն լույս ծակեցավ։ Ազգը շատ ցուցիր, անոր ուրախությունը մեծ ցուցիր, անոնք քո առջևդ կուրախանան հունցքի ատենի ուրախության պես, ինչպես կցնցան անոնք, որ ավար կբաժնեն վասնզի Մադյամի օրման պես, անոր ծանր լուծը և կրնակի գավազանը, և անոր վրա բռնություն անողի ցուպը կոտրեցիր, քանզի շառաչյունով պատերազմողներում բոլոր զենքերը և այրունաթաթախ հանդերձները պիտի այրին և հրոջ արակը լան։ Վասնզի մեզի մանուկ մծնավ, մեզի որդի մտրվեցավ, և իշխանությունը անոր ուսին վրա պիտի ըլա, անոր անունը պիտի կոչվի Սքանչելի, Խորհրդակից, Հզոր Աստված, Հավիտենության Հայր, Խաղաղության Իշխան, ամեն։ Բայց այնպես խավար պիտի չլա, ինչպես նեղության ժամանակը։ Մարդու կյանքը Աստծո բնութագրությամբ առանց Քրիստոսի կոչվում է, համարվում է նեղության ժամանակ։ Այն, ինչը որ մենք համարում ենք ուրախության ժամանակ կամ ծնծության ժամանակ, կյանք իրականության մեջ, այն ըստ Աստծո չափանիշների, ըստ Աստծո բնութագրության, այն նեղության, տառապանքի ու չարչարանքի ժամանակ է։ Ինչու՞, որովհետև այն կոչվում է խավարի ժամանակ, խավարի իշխանության ժամանակ։ Պատկերացրեք, որ մի օր արթնանում եք ձեր սովորական ժամին և տեսնում եք, որ լույսը դեռ չի բացվել։ Ինչ կմտածեք։ Հավանաբար կմտածեք, դեռ շուտ է,
մի քիչ էլ կքնեք, հետո նորից կարթնանաք, պատկերացրեք, որ նորից մութ լինի։ Այժմ դուք հավանաբար կնայեք ժամացույցին, ճշտելու համար թե քանիսն է ժամը, իսկ պարզվում է, թե ժամը արդեն 10-ն է եւ դեռ մութ է։ Ինչ կանեք։ Զանգեք ձեր ընկերներին, մտերիմներին, ճշտելու համար ժամացույցը ճիշտ է թե սխալ է։ 12-ն է, կեսօրվա 1-ն է եւ դեռ մութ է։ Ինչի կվերածվի ձեր կյանքը։ Ինչի կվերածվի մեր կյանքը, եթե լույսը չբացվի։ Ժամ առ ժամ, վարկյան առ վարկյան, եթե այդ խավարը շարունակվի, մենք կգնանք դեպի մահ, դեպի կործանում, որովհետև ուր որ լույս չկա, այնտեղ տիրում է խավարը, իսկ խավարի մեջ կյանք չի կարող լինել։ Լույսն է կյանքի աղբյուրը։ Այսօրվա մեր պատգամի վերնագիրն է Հիսուսի հաղթանակը խավարի դեմ։ Բայց այնպես խավար պիտի չլա, ինչպես նեղության ժամանակը։ Աստված դեմ է դեմ ելավ խավարին, այնպես խավար պիտի չլա, եւ այդ ժամանակը նեղության ժամանակն է։ Ինչ է խավարը։ Խավարը լույսի բացակայությունն է։ Ուր որ լույս չկա, այնտեղ տիրում է խավար։ Խավարը մութը լույսի բացակայությունն է։ Խավարի մեջ կա ցավ, խավարի մեջ կա տառապանք, խավարի մեջ կա անորոշություն, խավարի մեջ մարդ չի կարող կողմնորոշվել, խավարի մեջ կա շփոթություն, խավարի մեջ կա տրտմություն, խավարի մեջ կա արցունք, խավարի մեջ կա քաոս, խավարի մեջ կա մահ եւ խավարի մեջ կա գերեզման։ Հիսուս ծնվեց։ Հիսուս ծնվեց որպես լույս։ Նա է Աստծո լույսը ընդդեմ խավարի։ Մենք ողջ արարչագործության մեջ, ողջ գոյության մեջ տեսնում ենք Հիսուս հանդես է գալիս որպես խավարի դեմ պայքարող, որպես խավարը ցրող մեկը։ Նախ Հիսուս ինքն ասաց Հովանու ավետարանում 8-րդ գլուխ 12 համարի մեջ. «Ես եմ աշխարհի լույսը»։ Նա ինքն իրեն հրճակեց որպես լույս աշխարհի։ «Ես եմ աշխարհի լույսը, եւ ով որ իմ ետևից գա, խավարի մեջ պիտի չքայլի»։ Չորս ճշմարտություններ այս սուրբ ծննդյան օրը ցանկանում եմ ձեզ փոխանցել, սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Առաջին՝ Հիսուսն է լույսը արարչագործության։ Մենք ծննդոց գրքում կարդում ենք առաջին գլուխ, առաջին 3 համարների մեջ. «Սկզբում Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը»։ Երկիրը անձև էր ու պարապ, եւ անդունդի վրա խավար կար։ Եվ Աստված ասաց՝ լույս լինի, եւ լույս եղավ։ Եվ Աստված տեսավ, որ լույսը բարի է։ Երբ խավարն էր տիրում աշխարհով մեկ, ողջ տիեզերքում խավարն էր տիրում,
Երբ Աստված դեռ չէր արարել լուսատուները, իսկ խավարը տիրում էր այն պատճառով, որ Աստված բացակայում էր դրա մեջ, քանի որ մեղք էր գործվել առաջին ստեղծագործության ժամանակ, եւ այդ մեղսագործը Սատանան էր, եւ Սատանան իր տիրապետությունն էր հրճակել երկրի վրա, այն ժամանակ առարչագործության բեմահարթակ է դուրս գալիս Աստծո լույսը, Եղիցի լույս։ Սա երևի թե Աստծո բերանից արտահայտված ամենակարևոր խոսքերից մեկն է, եթե ոչ ամենակարևոր խոսքը։ Եղիցի լույս։ Եվ եղավ լույս։ Հովհանես Ավետարանիչը իր գրքի առաջին գլխում առաջին 5 համարների մեջ ասում է. Սկզբեն էր բանը, բանը Աստծո քով էր և բանը Աստված էր։ Անիկա սկզբեն Աստծո քով էր, ամեն բան նրանով եղավ և առանց նրա բան մը չեղավ, ինչ որ եղավ։ Կյանքը նրանով էր ու կյանքը մարդկանց լույսն էր։ Եվ լույսը խավարի մեջ կլուսավորեր ու խավարը զանեկա չճանաչեց։ Թեև ծննդոս գրքում ասում է, սկզբում Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, բայց Հովհանեսը, երբ որ սկսում է խոսել սկզբի մասին, նա ասում էր, սկզբում էր բանը, բան նշանակում է խոսք, սկզբում էր խոսքը, ամեն բան սկիզբ առավ այս խոսքից, այս բանից։ Եվ ասում է, ամեն բան նրանով եղավ և առանց նրա ոչինչ չեղավ։ Ինչ որ եղավ, ինչ որ ստեղծվեց, նրանով եղավ, այդ բանով եղավ, այդ խոսքով եղավ։ Առանց այս խոսքի, առանց այս բանի ոչինչ չեղավ։ Եվ ասում է, կյանքը նրանով էր ու կյանքը մարդկանց լույսն էր։ Լույսը խավարի մեջ լուսավորում էր։ Շարունակությունն ասում է, բանը մարմին առավ և մեր մեջ բնակվեց, և նրա փառքը տեսանք, հոր միածին փառքի պես։ Բանը Հիսուս Քրիստոսն է, որ է Աստված, և Հիսուս Քրիստոսը որպես Աստծո խոսք ճառագեց տիեզերական խավարի մեջ, մեղքի պատճառով առաջացած խավարի մեջ, որպես լույս, և այս լույսից ծնունդ առավ ամեն բան։ Թեև սկզբում Աստված ստեղծել էր երկինքն ու երկիրը, բայց այս ամեն ինչը ոչինչ էր, քանի որ մեղսագործության պատճառով այն քաոսի էր վերածվել։ Եվ ամեն բան սկիզբ առավ, երբ որ լույսը ծագեց, որտեվ լույսն է մարդկանց կյանքը, առանց լույսի կյանք չկա։ Մարդկանց կյանքը Հիսուս Քրիստոսից է սկիզբ առնում։ Առանց Հիսուս Քրիստոսի կյանք գոյություն չէր կարող ունենալ և չի կարող ունենալ այսօր էլ։ Այն մանուկը, որ ծնվեց Բեթլեհեմում, նա այն լույսն էր, որ ծագեց տիեզերական խավարի մեջ, առարչագործության ժամանակ ծագեց, ճիշտ այդ լույսն էր, որ մարմնավորվեց և եկավ աշխարհ։ Այն լույսը, որից սկիզբ առավ ամեն բան, որից սկիզբ առավ երկինքը, երկիրը, ամեն ինչ, որ կա տիեզերքում, ամեն ինչ, որ կա աշխարհիս վրա, այս լույսն է, այս հոգևոր լույսից է սկիզբ առել ամեն բան։ Պողոս Առաքյալն ասում է, երևույթական բաները, տեսանելի բաները ստեղծվեցին աներևույթից։ Երևույթականը տեսանելին, շոշափելին ծնունդն է աներևույթի։ Այս
հոգևոր լույսի ծնունդն է ամեն բան, ինչ որ գոյություն ունի աշխարհիս վրա։ Դու եւ ես ամենքս այս լույսի ծնունդն ենք։ Առանց այս լույսի մենք գոյություն չենք կարող ունենալ։ Այն լույսը, որ մենք ունենք, որը լուսավորում է մեր միտքը, որը լուսավորում է մեր կյանքը, որը լուսավորում է մեր աչքը, որը լուսավորում է մեր աշխարը, այդ լույսը Հիսուս Քրիստոսն է։ Նա է մեր կյանքի լույսը, եւ այդ լույսը Աստված է։ Բանը Աստված է։ Ոչ թե որպես կոչում, այլ որպես էություն։ Նա է կյանքը աշխարհի։ Առանց այս լույսի կյանք գոյություն չէր կարող ունենալ։ Նույնպես եւ առանց այս լույսի ես եւ դու կյանք չենք կարող ունենալ։ Խավարի մեջ պտտող ժողովուրդը մեծ լույս տեսավ։ Ինչու? Որովհետեւ մեզ որդի տրվեցավ։ Մի մանուկ ծնվեց։ Երկրորդ ճշմարտությունը։ Հիսուսն է լույսը մարդկության պատմության։ Մարդկային պատմության, աշխարհիս բնակչության, մարդկության պատմության լույսը Հիսուս Քրիստոսն է։ Ուկասի ավետարանում կարդում ենք առաջին գլուխ 78 եւ 79-րդ համարներում։ Մեր Աստծուն գթած ողորմությանը համար, որով ծակող արեգակը վերեն մեզի այցելության եկավ, խավարի եւ մահվան ստվերի մեջ նստողներուն լույս տալու ու մեր ոտքերը խաղաղության ճամփուն մեջ շտկելու։ Մեր Աստծո գթության ու ողորմության որպես արդյունք, Աստծո գթության ու ողորմության մեծագույն արտահայտությունը եղել է, երբ ծագող արեգակը, այն հոգևոր արեգակը, որը ծագեց տիեզերական խավարի մեջ, նա եկավ այս աշխարհ, նա մարմնավորվեց եւ մարդկային մարմին առավ այս լույսը, եւ ծագող արեգակը մեզ եկավ այցելության, խավարի ստվերի մեջ նստողներուն կամ ապրողներուն, որպես Աստծո գթության ու ողորմության արդյունք։ Ինչի համար? Որպեսզի լույս տամես եւ մեր ոտքերը խաղաղության ճանապարհի մեջ շտկի։ Մեր մարդ արարածներիս ոտքերը թշնամության ճանապարով էին քայլում եւ այսօր շարունակում են քայլել, եւ միայն Հիսուս Քրիստոսի այցելության շնորհիվ է, որ մարդու ոտքերը կարող են ուղղվել դեպի խաղաղության ճամփան։ Մարդն իր ողջ պատմության ընթացքում քայլել է թշտամության ճանապարով։ Մեղքը, որ գործում է մարդը, թշնամանք է իր արարչի դեմ։ Մեղքն է, որ խավար ստեղծեց տիեզերքում եւ քաոս ստեղծեց։ Նույն մեղքն է, որ սատանայից ժառանգելով, չարից ժառանգելով կամ չարին հնազանդվելով, մեղսանչելով, մենք էլ մեղսագործությամբ խավար ենք ստեղծում մեր 4 կողմը։ Եվ Հիսուս Քրիստոս որպես երկնային արեգակ, որպես երկնքի լույս, որպես Աստծո գթության ու ողորմության արգասիկ պատուղ եկավ աշխարհ, որպեսզի մեր ոտքերը շտկե, մեր քայլերը շտկե
ուղե ճշտամանքի ճանապարից, ճշտամության ճանապարից դեպի խաղաղության ճանապարհ, դեպի կյանքի ճանապարհ։ Ինչ վիճակում էր մարդը, ինչ վիճակում էին, ուր էին մարդիկ Հիսուսի ժամանակ, ինչ բարքեր ունեին, ինչ օրենքներ ունեին, ուր էր նրանց միտքը, հեթանոսական հավատալիքները, հեթանոսական արժեքները մթագնել էր մարդկանց և սիրտը, և միտքը։ Մարդիկ խարխապում էին, մարդիկ մոլորված էին հեթանոսական խավարի մեջ։ Ստրկատիրական համակարգը դարեր ի վեր տիրում էր ողջ աշխարհում։ Մարդը օգտագործում էր և շահագործում էր իր նմանը եղողին, ատելության համատարած հիվանդությունը վարակել էր ողջ աշխարհին։ Ազգերն ու պետությունները տիրում էին մեկը մյուսին, սպանելով, մորթելով, ստրկացնելով, ոչնչացնելով, իրենց իշխանությունը տարածելով աշխարհով մեկ։ Անտարային օրենքները, անաստական օրենքները տիրում էին մարդկանց մեջ։ Հիսուս Քրիստոս եկավ և դարձավ լույս մարդկային պատմության մեջ։ Հիսուս Քրիստոսով փոխվեց ամեն բան։ Հիսուս Քրիստոսով ոչ միայն փոխվեց մեր թվարկությունը, ոչ միայն մեր թվարկությունը սկսեցինք հաշվել Քրիստոսի ծնունդից հետո, այլ նաև մարդու նոր կյանքը, նոր մտածելակերպը հեղափոխության ենթարկվեց Հիսուս Քրիստոսով։ Այն, ինչ որ բերել է աշխարհին Հիսուս Քրիստոսը, աշխարհի ոչ մեկ ուսուցիչ, ոչ մեկ վարդապետ, ոչ մեկ կրոնական առաջնորդ, ոչ մեկ փիլիսոփա, ոչ մեկ արքա չի բերել։ Որևէ մեկը մարդկանց համար, մարդկության համար չի արել այնքան, ինչքան արել է Հիսուս Քրիստոսը, անկախ դրանից, թե մարդկությունը, ազգերն ու ժողովուրդները ընդունում են դա, թե չեն ընդունում։ Եվրոպական արևմտյան շատ երկրների օրենքների հիմքը հանդիսացել է Քրիստոսի բերած մարդասիրությունը։ Ազատության գաղափարը Քրիստոս ինքը բերեց աշխարհ։ Նա չեկավ հեղափոխություն անելու Հռոմի դեմ, հեղափոխություն անելու հրեաների դեմ և մյուս այսինչ այնիշ պետության դեմ։ Նա եկավ հեղափոխություն անելու խավարի մեջ, խավարը ցրելու, խավարը վտարելու մարդկային մտքից, մարդկային հոգուց և մարդկային պատմությունից։ Հիսուս իր ծնունդով լույս բերեց և ցրեց մարդկային պատմության խավարը, տալով նորը, նոր մտածելակերպ, նոր ապրելակերպ, նոր արժեքներ, նոր հավատ, նոր սեր։ Նա բերեց սիրո օրենքը։ Ամեն մի կրոն աշխարհում իր օրենքներն էր բերում, իր օրենքների շարանը, իր պատվերները, իր օրենքները, և օրենքները չկատարողները խստագույնս պատժվում էին։ Բայց Հիսուս բերեց մեկ օրենք, մեկ օրենք, սիրո օրենքը։ Սիրիր, սրանից ավելի մեծ օրենք աշխարհը չի ունեցել և չունի, և այս օրենքը Քրիստոս բերեց։ Սիրեցեք ազմիմյանս, սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ մտքով, քո ամբողջ ուժով, և սիրիր քո ընկերոջը քո անձիպես։ Սրանից ավելի մեծ օրենք չի եղել, չկա և չի կարող լինել, որովհետև ամեն ինչ կախված է սրանից, ինչ ուզում ես արա, ինչ գործ ուզում ես արա, ինչ օրենք ուզում ես պահիր, եթե չսիրեցիր Աստծուն, եթե չսիրեցիր քո կողքինին, քո հավատդ, քո կրոնդ, քո
տրադիցիաներդ, քո ավանդույթներդ, քո ազգային, չգիտեմ, պահպանողական մտածելակերպը, ամեն ինչ դատարկ ու պարապ է, եթե սեր չկա։ Իսկ Քրիստոս եկավ աշխարհ, այդ սերը բերեց մարդկային պատմություն։ Այս է Սուրբ Ծննդյան խորհուրդը, սիրելիներ։ Շարունակում ենք։ Երրորդ։ Հիսուսն է լույսը մեր սրտերի։ Հիսուս որպես լույս ծագեց առարչագործության մեջ, տեզերական խավարի մեջ, Հիսուս լույս ծագեց մարդկության պատմության մեջ ծրելով խավարը, նաև Հիսուսն է լույսը մարդու սրտի, մարդու հոգու։ Երկրորդ Կորինթացիս նամակի մեջ 4-րդ գլուխ 6 եւ 7-րդ համարների մեջ կարդում ենք։ Ուշադրությամբ հետևեք, խնդրում եմ։ Երկրորդ Կորինթացիս 4, 6 եւ 7-րդ համարները։ Վասնզի Աստված, որ հրաման ըրավ, որ խավարեն լույս ծագի, ինք մեր սրտերու մեջ ծագեցավ Աստծո փառքին գիտության լույսը տալու համար Հիսուս Քրիստոսին անձով։ Արդ մենք այս գանձը հողե ամաններու մեջ ունենք, որպեսի զորության առավելությունը Աստուծմե ըլա ու ոչ թե մեզմե։ Ինչ հրաշք է։ Դուք զգում եք Աստծո խոսքի հրաշքը։ Զգում եք այս համադրությունը, այս ներդաշնակությունը, Աստծո փրկության ծրագիրը, զգում եք։ Որովհետև եթե Քրիստոս չծագեր որպես լույս իմ եւ քո սրտում, խավարը պիտի շարունակեր տիրել եւ ավելի ահագնանալ։ Դրա համար Քրիստոս որպես լույս ընդունել տիեզերքի, Քրիստոս որպես լույս ընդունել մարդկային պատմության, նրա մասին գրքեր գրել, նրա մասին, չգիտեմ, հետազոտություններ անել եւ այլն, եւ այլն, սա բավարար չէ։ Քրիստոսին որպես լույս պետք է ընդունես քո հոգուտ մեջ, քո սրտիտ մեջ։ Այս գանձը, արդ մենք այս գանձը հողե ամաններուն մեջ ունենք։ Հողե ամանը այս մարմինն է, սա է հողը, ապացուցելու կարիք չկա։ Յուրաքանչյուր մահացած մարդու գերեզման այցելի մի քանի տարի հետո եւ կտեսնես, որ այն հողի է վերածվել։ Այն, ինչ որ մենք համարում ենք աշխարհի ամենաթանկ, աշխարհի ամենագանձը, աշխարհի ամենակարևորը եւ այլն, եւ այլն, եւ ամբողջ մեր կյանքի տարիները նվիրում ենք սրա համար, չէ՞, սա պահպանելու համար, սա կերակրելու համար, սա սնուցանելու համար, սա փայլեցնելու համար, սա ներկայացնելու համար, սա ներկայացնում ենք որպես աշխարհի ամենաթանկ, ամենակարևորը, չէ՞, սա ընդամենը հող է, ընդամենը հող է, եւ այս հողը կարող է արժևորվել, եթե այնտեղ տեզերական խավարի մեջ ծագած լույսը, մարդկային պատմության մեջ ծագած լույսը ծագի սրա մեջ։ Այս գանձը կարող ես ունենալ այս հողե ամանի մեջ։ Այսինքն, պետք է թույլ տաս, որ Քրիստոս ծնունդ առնի քո այս հողեղեն ամանի մեջ։ Սա իմ սիրտը, իմ տունն է։ Սա իմ բնակության վայրն է։ Քո սիրտը քո տունն է։ Դու այն ես, ինչ որ ես քո ներսում։ Դու այն չես, ինչ որ ներկայացնում ես քեզանից դուրս։ Դրսինը խափուսիկ է։
մենք ավելի ջանք ու երանդ չենք խնայում դրսի մարդը ներկայանալի դարձնելու համար, քանի որ մենք գիտենք, որ մարդիկ տեսնում են միայն դուրսը։ Աստված ինքն էլ ասաց, մարդը երևացածին է նայում, բայց Աստված սրտին է նայում։ Հիշենք, որ մեր ապրած կյանքը մենակ մարդկանց առջև չէ։ Մեր մտահոգության խնդիրը միայն չպետք է լինի, թե մենք ինչպիսի տեսք ունենք եւ ինչպիսի վարք ունենք, ինչպիսի պահվածք ունենք միայն մարդկանց աչքի առաջ։ Դու գուցե փորձում ես, ուզում ես հիացնել մարդկանց, շլացնել մարդկանց քո արտաքին երևույթով, քո արտաքին քայլով, վարքով կամ պահվածքով կամ հակվածքով։ Սակայն հիշենք, որ մենք ապրում ենք նաև Աստծո առաջ։ Մենք ապրում ենք մեկի առաջ, որը որ ճանաչում է մեզ ոչ ըստ արտաքուստ, այլ ըստ ներքուստ, ներքին մեր էությունն է ճանաչում։ Իսկ ինչ է այնտեղ կատարվում, խավար է, մութ է, ոչ ոք չգիտի, ոչ ոք չի տեսնում։ Դրա համար այն մանուկը, որ ծնվեց Բեթլեհեմում, այն բավարար չէ, որպեսզի լուսավորվի քո կյանքը։ Այդ մանուկը պետք է եւ ծնվի քո սրտում, քո հոգու տան մեջ։ Այստեղ պետք է ծնվի նա։ Այս գանձը պետք է կարողանաս կրել, պետք է ընդունես քո այս կավե հողե ամանիտ մեջ, քանի դեռ այս հողե ամանը հողին չի դարձել։ Հողին, երբ որ դարձավ, մարմինը այլևս ուշ է այս գանձը ընդունելու համար։ Դրա համար սուտ են եւ անիմաստ այն աղոթքները, որոնք որ հնչվում են մարդու մահից հետո։ Նրա համար եղած աղոթքները սուտ են եւ անիմաստ։ Եթե մարդը չընդունեց Աստծո ողորմությունը իր գիտակից ժամանակ, իր երկրավոր կյանքի ժամանակ, եթե չընդունեց, եթե մարդը արժան չհամարեց Աստծուն այս գանձը տեղ տալ իր հոգու մեջ, իր երկրավոր կյանքի ընթացքում, ինչպես ենք ակնկալում, որ նա պետք է Աստծուն տեղ տա իր հոգու մեջ մահվանից այն կողմ։ Եթե Աստված քո կյանքում տեղ չունի 30, 50, 40, 50, 70 տարի, 80 տարի, եթե Աստված քո կյանքում տեղ չունի, դու ինչպես ես ակնկալում, որ Աստծո մոտ տեղ պետք է ունենաս հավիտենապես։ Եթե քո սրտի դուռը դու չես բացում Աստծո համար 20, 30 տարի, 50 տարի ժամանակատվացի համար, դու ինչպես ես ակնկալում, որ Աստված իր դուռը պետք է բացի քո համար հավիտենապես։ Քչի մեջ հավատարիմ Եհովին, Աստված շատ է պետք տա։ Քիչը այս մեր երկրավոր կյանքի, այս մեր հողեղեն, կավե, անոթի մեջ ապրած կյանքի ժամանակահատվածն է։ Եվ Աստված ուզում է, որ այդ երկնքի արեգակը, այդ երկնային լույսը ծագի եւ մեր սրտերում, մեր հոգիներում։ Ամեն ինչ սկսվում է այստեղից, հոգու մեջից։ Այնտեղ խավար է, քաոս է, ցավ է, անորոշություն է, միայնություն է։ Ինչու? Որովհետև բացակայում է լույսը։ Տրտմություն կա հոգուդ մեջ։ Միայնություն ես զգում հոգումդ, դատարկության զգացումը կա հոգուդ մեջ։ Մենակ ես զգում քեզ այս աշխարհում, քո հոգու մեջ, հնարավոր է շրջապատված ես շատ մարդկանցով, բայց հոգուդ մեջ միայնակ ես քեզ զգում։ Եվ որևէ մեկը, որևէ բան չի կարող լրացնել այն։
միայն մեկ միջոց կա։ Միայն մեկը կա, որ կարող է իր մուտք գործելով քո կյանք լուսավորել այդ խավարը, ծրել այդ խավարը եւ կյանք ծնել հոգուդ մեջ։ Բավարար չէ, որ մենք կյանքի ականատեսը լինենք մեր այս աչքերով, ֆիզիկական աչքերով։ Մենք կարիք ունենք կյանք ունենալ մեր մեջ։ Ում է պետք, որ դրսում արևը ծագում է, բայց մեր ներսը օրը 24 ժամ խավար է։ Ում է պետք, որ արևը ծագեց, երբ քո հոգում դեռ խավար է տիրում։ Այս արևը արդյոք ուրախացնում է քեզ։ Եթե այս արևը, ֆիզիկական արևը, բավարար լիներ մարդկային կյանքի համար, այսօր աշխարհի ողջ մարդկությունը երջանիկ իրեն կհամարեր, ուրախ կհամարեր իրեն։ Եթե այս արևը ի զորու լիներ ծաղկեցնելու մարդու հոգին, մարդու սիրտը, մարդու էությունը, աշխարհից բոլոր մարդիկ ուրախ կլինեին։ Բայց ինչպես Աստված այս արևը ծաղկեցնում է եւ մեղավորների եւ արդարների համար, ինչպես Աստված այս արևը ծաղկեցնում է եւ քրիստոնյայի եւ մուսուլմանի համար, եւ բուդդիստի համար, եւ աթեիստի համար, այդ նույն Աստվածը երկնային արևը, տիեզերական արևը, Հիսուս Քրիստոսը պատրաստ է ծագեցնել յուրաքանչյուրիդ հոգում, յուրաքանչյուրիդ սրտում։ Հիսուս Քրիստոսը քրիստոնյաների Աստվածը չէ։ Հիսուս Քրիստոսը յուրաքանչյուր մարդու Աստվածն է, յուրաքանչյուր մարդու Տերն է։ Անկախ քո ազգային պատկանելության, անկախ քո կրոնական պատկանելության, անկախ ամեն ինչից, Հիսուս քո հոգուդ արևն է, քո հոգուդ Տերն է։ Եթե դու պաշտամունք ես մատուցում արևին, քանի որ առանց այդ արև կյանքը չէր կարող գոյություն ունենալ, որքան ավելի պետք է պաշտամունք բարձրացնես այն արևին, այն Աստծուն, որ ստեղծեց այս արևի նման միլիարդավոր արևներ։ Մենք պաշտում ենք այն Աստվածը, որը ավելին է, քան թե այս արևը։ Այդ Աստվածը մեր երկնավոր Հայրն է, որի լույսը Հիսուս Քրիստոսն է, եւ այդ լույսն է մեր հոգու Աստվածը։ Եվ վերջացնեմ 4-րդ ճշմարտությունը փոխանցելով ձեզ։ Հիսուսն է լույսը հավիտենության։ Հիսուսն է լույսը հավիտենականության։ Նա ոչ միայն լույսն է ստեղծագործության, արարչագործության, նա ոչ միայն լույսն է մարդկային պատմության, նա ոչ միայն լույսն է մարդու սրտի, այլ նա նաև լույսն է հավիտենականության, անսահմանության լույսն է։ Տեսեք ինչ ասում Աստծո խոսքը հայտնության գրքում, 21-րդ գլուխ, 21-ից 27 համարներում։ Հայտնություն 21, 21-ից 27։ Հովանեսը տեսիլքի մեջ տեսնում է նոր Երուսաղեմը հավիտենության մեջ եւ ասում է. Եվ 12 դռները 12 մարգարիտ էին, ամեն մեկ դուռ մեկ ամբողջ մարգարիտ էր, ու քաղաքին հրապարակը մաքուր ոսկի էր, թափանցիկ ապակիի նման։ Անոր մեջ տաճար չտեսա, վասնզի Տեր Աստված ամենակալն ու գառնուկը անոր տաճարն էին։ Քաղաքը արևի ու լույսի պետք չունի, որ զանիկա լուսավորեն, վասնզի Աստծո փառքը զանիկա կլուսավորեր, ու անոր ճրագը գառնուկն է։
Եվ փրկված ազգերը անոր լույսովը պիտի քայլեն։ Ու երկրին թագավորները իրենց փառքն ու պատիվը անոր մեջ պիտի բերեն։ Անոր դռները ցերեկը պիտի չգոցվի, վասնզի հոն գիշեր պիտի չլա։ Ազգերուն փառքն ու պատիվը անոր մեջ պիտի բերեն։ Հոն բնավ, ան մակրություն պիտի չմտնե, ոչալ պղծություն ու սատություն գործողմը, հապա միայն անոնք, որ գառնուկին գրքին մեջ գրված են։ Ամեն։ Կարմի ժամանակ եւ կատարյալ խավարեր։ Շարունակական խավար։ Հետո եկավ սկիզբը, ժամանակի հատվածը, երբ ծնունդ առավ ժամանակը։ Այնտեղ լույս ծագեց, բայց լույսի հետ մեկտեղ նաև կար գիշերը, խավարը։ Երբեմն լույսը, երբեմն խավարը։ Իսկ գալու է ժամանակ, երբ այլևս գիշեր չի լինելու, այլևս խավար չի լինելու, միայն լինելու է հավիտենական լույս, այլևս խավարը, մութը, չարը, մեղքը հավիտենապես պիտի կործանվեն, եւ այլևս խավար չի լինելու, այլ լինելու հավիտենական լույս։ Եվ այդ լույսը, ինչպես կարդացինք, Հիսուս Քրիստոսն է։ Նա է Աստծո ճրագը հավիտենության, ու նրա փառքը պիտի գովերգվի հավիտյանս հավիտենից։ Ու երանիային ազգերին, երանիային մարդկանց, որոնք կքայլեն այդ լույսի մեջ, այդ լույսի ճանապարհներով, այդ լույսի ուղիով, նրանք, ովքեր կընտրեն այդ լույսը իրենց երկրավոր կյանքի ընթացքում, նրանք, ովքեր կընտրեն այդ մանուկը, Բեթլեհեմում ծնված այդ լույսը կընդունել իրենց սրտերի մեջ, նրանց անունները կգրվի կենաց գրքում, կյանքի գրքում, ապրողների գրքում, եւ նրանք պիտի քայլեն գառնուկի հետ միասին հավիտյանս հավիտենից երկնային Երուսաղեմի փողոցներով։ Հարց. Հիսուս ծնվել է քո հոգում։ Դու ընդունել ես Քրիստոսին քո կյանքից ներս։ Դու ապաշխարել ես, խոստովանել ես մեղքերդ։ Դու հրաժարվել ես սատանայից, հրաժարվել ես խավարից, հրաժարվել ես չարից։ Մեկը չի կարող լույսին տեղ տալ, մինչև իր սրտի դուռը չբացի նրա առաջ։ Քանի դեռ սրտի դուռը փակ է Աստծո առաջ, այնտեղ ոչինչ չի կարող լույս ծնել, ոչ մի բան չի կարող լուսավորել։ Բայց եթե ցանկանում ես, որ Աստծո լույսը ներթափացի քո հոգուցդ ներս, հրաժարվիր խավարից, այսինքն բաց արա սրտի դուռը։ Սիրելիս, վերադառնում եմ պատգամի սկզբնամասին։ Ինչ է խավարը։ Խավարը ընդամենը լույսի բացակայությունն է։ Խավարը ինքը շատ թանձր է թվում, շատ ուժեղ, շատ շփոթեցնող, մոլորեցնող, բայց իրականության մեջ խավարը շատ թույլ բան է։ Խավարը ոչինչ չի կարողանել քեզ, երբ քո սրտի դուռը բացում ես լույսի առաջ։ Դու մի վախեցիր, թե ախր ես ոնց կարող եմ ապրել հոգևոր կյանք, երբ որ ես խմում եմ, ծխում եմ, այս եմ, այն եմ, հայոյում եմ, բամբասում եմ, չարախոսում եմ եւ այլն, եւ այլն։ Ուզում ես ապրել այդ խավարի մեջ, թե ուզում ես հրաժարվել դրանից։ Դու մի մտածիր, թե ինչպես է այդ ամեն ինչը մաքրվելու քո հոգուցդ։ Դու ընդամենը հրաժարվիր դրանից, սրտի դուռը բացելով
լույսի առաջ, սրտի դուրը բացելով Քրիստոսի առաջ։ Եվ երբ որ ընդունես Հիսուսին սրտիդ մեջ, խավարի գործերը օրը ստորը պետք է չքանան, եւ Տերը պետք է փառավորվի քո կյանքում հիմա եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Այժմ իրական սուրբ ծնունդը այն չէ, որ 2015 տարի առաջ կամ ոմանց հաշվարկով 2021 տարի առաջ տեղի է ունեցել։ Իրական սուրբ ծննդյան իմաստը իրականանում է, երբ այդ մանուկը ծնվում է քո հոգում։ Բայց դրա համար պետք է թույլ տաս, որ Հիսուս ծնվի քո կյանքում։ Ով է ուզում այսօր ընդունել Հիսուսին իր կյանքից ներս։ Հիսուսն ասաց. «Ահա կանգնած եմ ձեր դռան առջև եւ թակում եմ։ Եթե իմ ձայնը լսում եք, դուրը բացեք եւ ես ներս կգամ»։ Դուք լսեցիք Հիսուսի ձայնը եւ եկաք առաջ։ Հիմա էլ խնդրում եմ, բաց արեք ձեր սրտի դուրը, դիմեք նրան սրտանց զղջման խոստովանության աղոթքանելով, եւ հավատացեք, նա այս պահից ի վեր ձեր սրտում պիտի բնակվի։ Եթե այս աղոթքը ձեր հոգուց է բխում, դուք էլ բարձրաձայն այն Քրիստոսին ուղեք։ Ասեք. Տեր Հիսուս, ներիր մեր մեղքերը։ Ներիր, որ մեր մեղքերի պատճառով դու խաչվեցիր։ Աղաչում եմ, փրկիր մեր հոգին եւ ծնվիր մեր սրտերում։ Ես իմ հոգու դուրը բացում եմ քո առաջ ու խնդրում եմ, որ դու բնակվես այնտեղ։ Հիմա եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Amen.